Ողջունում եմ բոլորիդ։ Օր անցնում է, իսկ ես անհանգստացած սպասում եմ, ասում եմ, չլինի թե Նիկոլի շեփորները լռել են պարբերաբար հարվածներ ուտելուց հետո։ Մտածեցի, ասի դժվար թե, հա, ոնց ուզումալի մի տեղից մի բան ես կգտնեմ անպայման։ Եվ ահա, ոչ մեծ մասշտաբի, իհարկե փոքր ձայներ, բայց դրանից մեկը շատ վտանգավոր է։ Հիմա ես երկուսը հետ եմ ուզում ձեր հետ կիսվեմ, որ դուք տեսնեք թշնամին նաև ո՞ր ուղղությամբ աշխատում ու ինչ նուրբ շերտերի վրա է գնում մանիպուլյացիան։ Երկար չեմ ուզում ձգել, չեմ ուզում չարաշահել ձեր համբերությունը, բայց ասեմ, թշնամին ամեն ինչ անում է, որ իմ այս վիդեոները չտարածվի, որովհետև սրանք ուղիղ հարված է իրենց ծրագրերին։ Թշնամին մի ծրագիր ունի վերացնել մեր պետականությունը ամեն գնով եւ ինչքան հնարավոր է կար ժամկետներում։ Ինչ ենք անում մենք իրար հետ, բացահայտում ենք եւ այն մարդկանց համար, որոնք կասկածներ ունեն, չեն հասկանում ինչա կատարվում, հնարավորինս մատչելի բարերով, բարակապակցություններով մեկ-մեկ են նույնիսկ ինձ ոչ հարի հայերենով փորձում եմ տեղավորել։ Հասկացեք, ես չեմ խորշում բարել օգտագործելուց, որոնք նույնիսկ իմ չեն, բայց պահը որ գալիս է, դու չես կարողանում ուղղակի այդ երևույթին ուրիշ հարմար եւ բնոլոշից բարգ դնել։ Դամա ստիպած է մեկ-մեկ նույնիսկ ոչ նորմատիվ լեքսիկոն օգտագործել, որը իմ ամենօրվա լեքսիկոնը չի։ Ամեն դեպքում սկսենք տեսնենք ինչ են ասել այսօր եւ ոնց են թիրախավորվում։ Ընդ որում ասեմ, դեռ երկու հոգի, երեք հոգի է վերցել ծանրությունը իրար վրա, երկու անգամ ելևացել է եթերներում Հովսեփ Խուրշուդյանը, մեկ անգամ երեք են բալիկին կսեցին մեջտեղ, այն որ ոչ քաղաքացի է, ոչ իրազեկա, եւ Շիրիմյանը առաջին անգամ եկավ, ներկայացավ, ստացավ իր պատասխանը, այսօր այլ ֆորմատով, մի քիչ ավելի մեղմ ֆորմատով, ոչ իր դեմքով դուրս է եկել, որ ասի Նիկոլ, փողը ստացել ենք ու գործը տանում ենք։ Այսինքն հիմա ինչքանով հասկանում եմ, երկուսուկես, հա, երկուսուկես մանի վրա է դրած այս պարտականությունը, մնացածը որ լռում է, իսկ ես ակտիվ սպասում եմ, ծպտուն սպասում եմ գնահատական, ոչ օբյեկտիվ իհարկե, որովհետև ես իմ համար ամենակարևոր մի բանն է, ես չեմ ուզում դուք իմ հետ համաձայն լինեք, ասես դա պարտադիր պայման չի, բայց արգումենտները բերելուց, փաստերը բերելուց չենք կեղծում։ Ո՞նց եմ կրկնում։ Ինձ պետք չի, որ իմ հետ համաձայն լինեմ բոլորը։ Բանավիճենք, խոսենք ինչքան ուզում ենք, բայց մի պայմանով։ Կարծիքը հիմնավորելու համար չենք կեղծում։ Հակառակ դեպքում դա լինում է արդեն քարոշություն։ Հա, քարոշություն, քարոշություն։ Իսկ եթե ուզենամ ես քարոշություն անեմ, քիչ չի երևա։ Որտեւ շատ լավ գիտեմ, ասում ավելի լավ է մարդուն, ավելի հեշտ է մարդուն խափել, քան համոզել, որ իրեն խափում են։ Բայց ամեն դեպքում մենք դեռ համոզելու փուլում ենք ու մեզ դիտողներին, հետաքրքրվողներին ասում ենք, Ժորժ ջան, ձեզ խափում են, ով ականջունի թող լսի, ով ուզում է խափնվի, խնդին իրագործա, բայց ես չեմ խափելու, ասես ես այս խաղի կանոնների մեջ չեմ մտնելու, չնայած գիտեմ խափելն ավելի հեշտ է, կամ մարդուն համոզես, որ իրեն խափում են։ Գնանք տեսնենք այսօր ինչ կա եթերում։ Ուրեմ այսպես, ասեմ, եթերում ով անստաց, քրիստոնյա դեմոկրատական կուսակցության փոխնախագահն անստաց, անուն ազգանուն Հայկ Սուքյասյան։ Տեսնենք Հայկ Սուքյասյանը ինչ է ասում, մենք կլսենք իհարկե հաղորդումը կեսից, առաջի կեսի համար կարող եմ ինքան անընդունելի բաներ ասել, բայց դա սահմանության հետ կապված չի, ասենք օրինակ, որ ես մարդու համար նոյեմբերի 9-ի փաստաթուղթը փաստաթուղթ է, հա, դա ինչու լեգիտիմ ունի, այն պարագայում, ոչ նույնիսկ ադրբեջանցի պատգամավորներն են ասում, որ դա թղթի կտորա, դա ոչ մի բան չունի, հա, իրանից, բայց դե Շիրիմյանի կուսակցությունն է, մարդ կուսակցության փոխնախագահն է, դե փողը վերցել են, պիտի մի բան ասեն, ասել որ Նիկոլ Փաշինյանը լուրջ փաստաթուղթ ունի եւ դրա վրա է հիմնվում, ինչ որ այա, ես դա թողում եմ իկոն, որովհետեւ այսօրվա մեծ խնդրի մեջ դա ամենամեծ խնդրը չի։ Տեսնենք ինչ են խոսում այս նոր սպասվող ալհավիրկ սահմանադրության մասին։ Լսենք։ Ասկեսյան անդրադառնանք մեր ներքին խնդիրներին։ Հոպ։ Այ ես ես ադագությամբ եմ լսում, որ դուք պատկերացնեք, որ հասցնեմ ես ամեն ինչը լսեմ, բայց հիմա գնանք կես ադագությամբ։ Ինչ շատ եմ սահմանադրության
քաղաքացիական փոփոխության, ոչ թե մասնակի փոփոխության, այլ լրիվ փոփոխության մասին, սա բավական մեծ աղմուկ է բարձրացրել թե քաղաքական դաշտում, փորձագիտական դաշտում, պետք է Հայաստանի նոր սահմանադրություն արդյոք։ Այո, եւ ինչ պետք է, նախ այն որ աղմուկ կա, լավ է, սա նաեւ իշխանության մեղավորությունն է, ժառանգին, ինչեւ իշխանությունը սահմանադրական փոփոխությունները նախաձեռնում, ասում ենք նոր սահմանադրություն։ Այս այն իշխանությունը կիսատ պարատ է անում, սահմանադրական փոփոխություններ, հանձնաժողովը կար, մասնագիտական հանձնաժողովը կար, աշխատեցին, փաստաթուղթ տվեցին, հիմա այսպես դա պետքի նոր սահմանությունը։ Դրա համար էսի խնդիր կա, բայց ընդհանրապես համացու պետք է, թե 100% պետք է։ Իհարկե հիմա այսօր սոփեսներ կան, նաև ինչ-որ հատված կա ռևանշիզմից, նաև կամ հատված, որը քաղաքացին ընդհանրապես չի հասկանում, դե ալիև։ Լավ։ Բար, որ պետք է ուղակի հիշել։ Բար, սանք բանալի բարեր են, ժողովուրդ ջան։ Ռևանշ, հենց լսում եք ռևանշիզմ։ Ուրեմն իմացեք, սա Նիկոլական լեքսիկոնն է։ Այսինքն, այս հատվածը, այս շերտը, ուրեմն ինքնապաշտպանությունը, նականացում է ռևանշիզմի հետ։ Դե գիտեք, մարդիկ բան են, վախենում են վատ բարերից, ասենք ռևանշիզմ, ֆաշիզմ, հա։ Ու գիտեմ, որ մարդիկ վախենում են այդ բարերից, ասենք ինքնապաշտպանությունը, նույնական ասում են ռևանշիզմի հետ, ազգայնականությունը, տեսակի համար պահպանելու կռիվ թեկուզ, եթե պետքա տալ, հա, դրան կարևորելը, դա համարում են ֆաշիզմ, նույնականացնում են, հա, ոչ ժողովրդի մոտ միանգամից այսպես բան լինի, այո, ես չեմ ուզում ֆաշիստ լինեմ կամ ես չեմ ռևանշիզմ լինեմ, ուրեմն բանալի բարեր կա, հենց լսում եք ֆաշիզմ, նժդե այդ ասոցացված, ռևանշիզմ, դուք գործ ունեք, լավ թե վատ, սա Նիկոլի պրոպագանդան է, բայց գնանք առաջ։ Մի թեզերն է բանալի, մի թեզերը չի։ Օրինակ մենք քեսրա ժողովրդական գործ։ Հեսա ասում Ալիևի թեզերն է, Ալիևի թեզերը չի ասում։ Ալիևն է պահանջում Նիկոլիս նոր պահանջը, փաստաթուղթ։ Փաստաթղթով ասում է, փաստաթղթով հրաժարվի։ Քո ասել, մասելը բանը Ղարաբաղը Հայաստանը, թքած ունեմ, որտեվ ինքը հասկանում է իրավաբանը։ Մգիմովա, մգիմոնա ավարտի վերջը, ասում է թքած ունենք այդ արդյունքների վրա։ Հա, քո խոսքը սկի ձեր տանը չի անցնում։ Էլ ու թեմնած միջազգային դատարանում անցնի։ Թուղթ գրի, տուր սահմանադրության մակարդակին, որ դու հրաժարվում ես ամեն ինչից։ Սա սայանում։ Իսկ ինքն ասում է Ալիևի օրակարգ, բան, տես բան չկա։ Երկրորդ սուտը։ Գնանք առաջ։ Սակսեն, մինչև պատերազմը մենք խոսել ենք, որ սահմանադրություն է։ Հետա քիչ քիչ։ Ասում եք, այս համայնության պետքա։ Մենք ասել ենք միջև պատերազմ սահմանադրություն ապետ։ Լավ։ Էլ ենք ասում 18 թվականից մեզ սահմանադրական փոփոխություններ ապետ, նոր ընտրական օրենքիսկա պետք, ռեֆորմներ ապետ։ Տարբերությունը գիտեք ինչն է սահմանադրական միջև 20 թիվ պատերազմի սահմանադրական փոփոխությունները եւ հիմա այս սահմանադրական փոփոխությունները։ Միջև 20 թիվ Արցախն իր ամբողջ տարածքներով 7 շրջաններով դա Հայաստանն է եւ ոչ ոքի մոտ կասկած չկար, որ դա Հայաստանն է։ Այն ժամանակ սահմանադրությամբ այդ ամեն ինչից հրաժարվելը ո՞նց էիք պատկերացնում հնարավոր։ Ո՞նց դրամադել չեղավ 20 թվից առաջ։ Իբր էս մարդը չի հասկանում, եթե էս ընկերը չի հասկանում այդ տարբերությունը։ Լավ, ավելի վատ իր համար։ Դե ասենք Շիրեմյանի տեղակալը։ Ուշիշ պետք է ասել։ Գնանք առաջ ամեն դեպքում։ Նախ ինչու։ Մենք եթե ուզում ենք դեմոկրատական պետություն եւ իրական պետություն, մենք պետք է ունենանք դեմոկրատական ինստիտուտներ։ Հիմա այս եւ նաեւ լեգիտիմություն ունեցող ինստիտուտներ։ Հիմա այս գործող սահմանադրությունը լեգիտիմություն չունի, ով չգիտի որ կեղծը։ Կասկածակ ինչ ասես նոր։ Ու ինքը կուսակցության փոխնախագահ է։ Ասում եմ, այս ինստիտուտները որ կան, լեգիտիմ, որտեղ ասենք սահմանադրությունը կեղծվել է։ Ուրեմն նախկինում 3 նախագահ ենք ունեցել։ Ամեն մեկը իր սահմանադրությունն է ընդունել։ Հիմա փաստորեն պատկերացնում եք, էսել իր սահմանադրությունն է ընդունել։ Ամեն մեկի իր հակով սահմանադրությունն է կարել։ Ոնց որ է սահմանադրությունը պատի կալենդար է, էլի ով ինչ ուզում, որոշումը խելքին փչումը վերցում կպցնում է։ Հետո խախտում են, ասում են, առաջինը վատն էր, այ հիմա ես ավելի լավն եմ գրելու, որ ես ավելի վատ խախտեմ։ Ուրեմն ի՞նչ է նշանակում լեգիտիմ ինստիտուտներ։ Էս մեզ սահմանադրությունն ասում է, որ ինստիտուտները լեգիտիմ չեն։ Էս մեր սահմանադրությունն ասում է, որ սահմանադրությունն օրենքները կարելի է խախտել, չկա այդպես բան։ Այս սահմանադրության թերի կողմերն է, որ ամեն բոլոր լծակների հիմնական գտնվում է վարչապետ կոչվածի ձեռքում։
Եվ այնտեղ բան նախագահն ինչու թագուի կարգավիճակի մեկն է, որ բանա բյուջե է սպառում։ Հասկանալի է, բայց այդտեղ չի, չէ՞, փոփոխությունը։ Փոփոխությունը այդտեղ չի, չէ՞։ Տգետ մանիպուլյացիա։ Եվ ասել, որ լեգիտիմ չեն ինստիտուտները, ասել, որ ինստիտուտը լեգիտիմ չի, բանակը լեգիտիմ չէ, դատարանները լեգիտիմ չի, դատախազությունը լեգիտիմ չի, քաղաքապետարանը լեգիտիմ չի, ասենք սահմանադրությամբ այդ որ կարգավորվող ինստիտուտը չի լեգիտիմ։ Եվ վերջում դա սահմանադրությունն է։ Լավ ու վատ օրենքներ չլինում, լինում են աշխատող կամ չաշխատող։ Հիշում եք բանի նույն են իրազեկված չքաղաքացի, այսինքն չիրազեկված չքաղաքացին, Հովսեփ Փուշուձյանը նույն լեքսիկոնն է, որ կերծվել է ալված սահմանությունը, հիմա պետք է նոր սահմանություն լինի, որը իբր չի կերծվելու։ Ասում ենք գալա չկերծվի նոր սահմանությունը, եւ որ ընդհանրապես մենք այդպես պրակտիկա չունենք չկերծվելու։ Այդտենց բան Հայաստանում, որ մի բան չի կերծվել, մի ընտրություն է եղել 1991 թվականին, որ չի կերծվել։ Դա մենք առաջին ընտրությունն է։ Դրանից հետո բոլոր ընտրությունները կերծվել են։ Ու ինձ մեկը համոզի, որ այ նրան կերծվել են, դրա համար լեգիտիմ չեն։ Եական չի։ Եթե դուք խախտում եք այս համալությունը, դուք արդեն հանցագործ եք։ Դա էական չէ, համալությունը ո՞նց է ընդունվել։ Ընդունվել է օրենք, հա՞, պարտավոր եք ճանաչել, պարտավոր եք պահել կամ փոփոխություններ իրականացնել։ Էնել այն մասով, որը վերաբերում է կոնկրետ ինչ-որ ինստիտուտների, բայց չի նշանակում, որ դուք կարող եք սահմաններ փոխեք, անկախության հռչակագրից հրաժարվեք եւ այլն եւ այլն։ Մի քիչ գնանք առաջ, տեսնենք էլ ինչ է ասում։ Եկեք մի անգամ նորմալ օրինական հանրաքվեով, մեր ժողովուրդը օրինական քվեով սահմանություն ընդունի կամ չընդունի կամ չընդունի, մենք չգիտենք ընդունի թե չէ, բայց դա լինի օրինական, այո կամ ոչ։ Սա մեկ, այսինքն մեր սահմանության լեգիտիմությունը շատ ցածր է։ Մենք պետք է բարձր լեգիտիմություն, ժողովրդական ժողովրդի վստահությունը վայելող սահմանադրություն։ 6 տարի կառավարում էին այս սահմանադրությունով։ Ընդ որում սահմանադրությունը տալիս է բոլոր հնարավորություններն ու բանը, լծակները վարչապետին։ 6 տարի ուսումը լավը չէր, լեգիտիմ չէր։ Բայց հիմա որ պետք է Ալիևի ծառայել իրականացնել, հիշել են, որ 6 տարի առաջ, 6 տարի կառավարելուց հետո այս սահմանադրությունը մի տեսակ լեգիտիմ չի, գիտեք ինչի, որտեղ չեն կարողանում լեգիտիմ հանձնել Արցախը եւ հրաժարվել հայկական հարցից։ Չի ստացվում։ Այդ որպեսի անել պետք է ասեն լեգիտիմ չի, դամա չեն կարող հանձնենք։ Արեք փոխենք, որ Ալիևի ցանկությունները բավարարենք։ Նորից եմ հիշացնում ձեզ։ Ալիևին եւ Էրդողանին, քանի Նիկոլ Փաշինյանը կենթանի է այդ կենթանին, պետքա մի բան, որ Հայաստանի Հանրապետությունը այնպիսի մի փաստաթուղթ տա իրենց, որ իրենք հավերժ պրծնեն հայկական հարցից, հասկացեք, Թուրքիայի վրա հայկական հարցը, դա դամոկլյան սուլա կախված նա գլխին։ Նույնը Ադրբեջանի գլխին։ Իրա բոլոր ցեղասպանությունները նա ինչու պետքա, ինչու մի պահի պետքա բացատրություն տա։ Միակ տարբերակը, որ նա ազատում է այդ հանցագործություններից եւ դանդ լեգիտիմացնում է, դա Նիկոլ Փաշինյանի նոր ծրագրվող նոր սահմանադրությունն է։ Միայն գնանք առաջ։ Հիմա ելոց ասեմ, ընկերս զգում է, որ անթաց սուտ է խոսում, այդ քիչ անթաց դրամա դա քորում։ Ես նաև body language analysis եմ, չէ՞։ Գնանք առաջ։ Ուղղակի այնքան բարձր սուտ ուզում նույնիսկ ժեսիկուլացիան բան նշանակություն։ Իհարկե տարբեր ձևակերպումներ կան, ինչու պիտի չլինի սահմանադրություն։ Նախ ասեմ ինչու է պետք, որովհետև այս գործող սահմանադրության մեջ բազմաթիվ աղտեղություններ կան, բազմաթիվ խութեր կան, իհարկե իրավաբանները ավելի շատ լավ կբացատրեն դա, բայց ամեն դեպքում այդ խութերը շատ կան այստեղ։ Նախ այս նախագահի ինստիտուտը, որը որ բարձր որ սահմանությունը Սերժ Սարգսյանի թակավության ժամանակահատվածի համար է գրված եղել, եւ ինքն էլ որոշել էր, որ հարապետականների հետ իրենք պետք է հազարամյա ռայխ ստեղծեին, դարերով թակավորեին, դրա համար այս նախագահին ընդհանրապես ոչ մի լիազորություն չեն տվել։ Այս մեր նախագահ բացարձակ զրո դերակատարություն ունի։ Հիմա այստեղ հարց կա, եթե այս նախագահ Ներդրություն, զրո դերակատարություն ունի ոչ թե նրա համար, որ ինքը դերակատարություն չունի ըստ սահմանադրության, ամեն դեպքում ինքն է օրենքների տակ ստորագրում, կարա չստորագրի ու դրանք օրենքներ չեն դառնում։ Զրո է, որտեղ ինքն է զրո, որպես մարդ ինքը զրո է։ Դուք պատկերացնեք ինչ է նշանակում ինքը զրո դերակատարություն ունի։ Եվ որ բոլոր որոշումների տակ, որպեսի դա դառնա օրենք, ինքը նա ստորագրում։ Ո՞վ ասես դա զրո է։ Ուղղակի ինքն է զրո, ուզում ես տալ դիրյան վարչապետի պաշտոնին, ինքը որպես մարզ զրոյա։
Իսկ եթե իրա պաշտոնն եք ուզում վերցնեք, նա ցանկացած օրենք, որ գալիս ազգային ժողովից, կարա չստորագրի։ Ասենք Արմեն Սարգսյանը, այ մարուժնի ուտողը, որ ասում են ինքը լավն է, բան, ոնց թե։ Ինքը կարա այդ ժամանակ կանչեր Նիկոլին, ասեր, դու Հայաստանի Հանրապետության օրենքը համայությունը խախտել ես, ձերբակալել ես տականքին։ Ու չստորագրեց ոչ մի բան։ Բայց ինքը ստորագրեց Օնիկ Գասպարյանի հրաժարականը։ Ինքը ամեն ինչ արեց Նիկոլ Փաշինյանի ցանկությունով։ Անեսով նախագահի ինստիտուտը այդքան էլ զրո չի, ուղղակի նախագահի պաշտոնում գտնվողներն են զրո։ Դա բացարձակ զրո դերակատարություն, ինչի՞ պետք է մնա այդ նախագահի ինստիտուտը։ Ինչո՞ւ համար է պետք։ Այդ նախագահը բան այդ բան աշխատակազմ ունի, խոհարար ունի, ծառայող ունի, աշխատավարձ ունի, թոշակ ունի, խորհրդական ունի։ Եթե ինքը ոչ մի բան է, ինչի՞ պետք է ինստիտուտը մնա։ Հետևաբար այստեղ խնդիր կա, այդ նախագահին որոշակի լիազորություններով պետք է օշտել։ Այսինքն սահմանությունը այստեղ մեր սահմանությունը այս իմաստով ռախիտ սահմանադրություն է։ Եվ նաև հազար ու մի բաներ կան այդտեղ։ Դա իրենց համար գրված սահմանություններ եւ լեգիտիմություն չունի, հետևաբար պետք է փոխվի դա։ Եվ նաև շատ նոր իրողություններ պետք է ներառվեն մեր սահմանության մեջ։ Չեյով սկսվող բացատրությունները, որ պիտի չարվի, այդ առաջի բանը անկախության հռչակագրի հետ կապված բանն է, որ դա անկախության հռչակագրին հրաժարվում է։ Մենք սա թուղթը չի կարևոր։ Կարևորը անկախության գաղափարի չհրաժարվելն է։ Լսեցիք, թուղթը չի կարևոր։ Արեք թղթից հրաժարվենք, գաղափարից չհրաժարվենք։ Անջատեք։ Այսինքն ինչ Շիրիմյանն այն ձեն պետք է տեղական լինի։ Թուղթը չի կարևոր։ Այսինքն Ալիևն ու Թուրքիան վախենում են այդ թղթից, ասում են թղթով հրաժարվի։ Այս անդը Շիրիմյանները ժողովրդին ասում են չի կարևոր։ Այդ գաղափարը մնա, հա։ Ցեղասպանության գաղափարը թող մնա, թուղթը կարևոր չի։ Այդ թղթով հրաժարվենք, բայց գաղափարը թող մնա։ Հասկացա՞ք։ Եվ անկախության ձգտումների հրաժարվելը ոչ թե թղթից։ Արցախի վերաբերյալ դա ինչ-որ բան կա անկախության հռչակագրում, հա, կա գրած էր այն ժամանակ, չէ՞, այս գործող սահմանությունում հողումը կա։ Արցախը վատ են ծախել։ Չէ, լավ է ծախեց շեֆըդ։ Ինչ են վատ ծախե, որ լավ է ծախես Նիկոլը։ Այ հիմա քո ձեռով, քո նմանների ձեռով ուզում ա լեգիտիմացնի, ասի վերջ։ Սահմանության մեջ պետք է Արցախ չլինի։ Իհարկե, լավ է ծախեց, բայց հիմա ծախածը մնացել ա կոկորտին, ոչ միայն իր Ալիևի, Էրդողանի, Պուտինի, բոլորիդ բկին ա մնացել, այսպես կոկորտին կանգնել ա։ Այ որ ուզում եք մարսեք, դա միայն հնարավոր ա սահմանություն ընդունելով, նոր որտեղ ընդհանրապես խոսք չկա Արցախի մասին։ Անենց են ծախել ամբողջ աշխարհը, տեսա զարմացել, բայց կետ կա դրել, հետեւաբար գրելով չի, հաղում անելով չի։ Կարող եք Տիգրան Մեծի կայսրության վրա հաղում անել։ Լսեցիք համատությունը Տիգրան Մեծի կայսրության մեջ։ Այսինքն աբսուրդի մակարդակը, դե Անդր Շիրիմյան ուրիշի պատկերացում պետք ունենա դա։ Սահմանադրության մեջ տղա ջան Տիգրան Մեծի կայսրությունը հղում չկա։ Հա, ու Տիգրան Մեծի կայսրությունն ու Արցախը նույն բաները չեն։ Արցախը ռեալ փաստաթղթերով, պատմական որոշումներով Հայաստանի տարածքն է։ Իսկ դա Տիգրան Մեծի կայսրությունը չի։ Ասո թուղթ ինչ կարևոր է։ Բախեք հրաժարվում, որ կարևոր չի։ Եթե կարևոր չի այդքան, ձեզ ինչ է ճղում դրանից հրաժարվելու համար։ Օրինական ասեք, հակառակ, ավելի մեծ ստատուս տվեք, ավելի մեծ դիրքում դրեք։ Թող Ադրբեջանը դողա դրա համար։ Բայց ձեր նպատակը ո՞դա չի։ Հա, բայց մենք հասկանում ենք, լսեք, այս քաղաքում մենակ ապուշները չեն ապրում, ձեզ լսող ու ձեզ հավատող, հավատացող։ Դե նորմալ մարդիկ կան։ Հա, Ա ու Բ-ն հասկացող, սև ու սպիտակը տարանջատող իրարից։ Գնանք առաջ տեսնենք էլ ինչ ենք լսելու։ Դե չի։ Գլխավորը անկախության իդեալն է, որ անկախության գաղափարը։ Հետևաբար դա պետք է։ Հասկացաք։ Հասկացաք։ Իդեալն է պետք շեշտել անկախության։ Տարածքը կապ չունի, Ղարաբաղը կապ չունի, պահանջատիությունը կապ չունի։ Իդեալն է կարևոր։ Թղթերից ավեք, իդեալի մասին խոսանք։ Գնանք։ Համալսան մեջ հետևաբար ես պնդում եմ, եւ մեր քսակցության տեսակետն է, որ Հայաստանի Հանրապետությունը սահմանադրություն, նոր սահմանություն հաստատ առաջ։
Հաջորդ հարցը թերևս սրատարանբանական շարունակությունն է սահմանադրության, նաև որը մեծ աղմուկ է կրկին բարձրացրել, խոսքը դասագրքի անվանման հետ է կապված հայոց պատմության, թե Հայաստանի պատմության, այս հարցի շուրջ ևս կրկերը բավական թեժ են, քննարկումները թեժ են, նախ ինչ են ուզում կատարել այս փոփոխությունը իշխանությունները ձեզ, ինչ նպատակ ունեն և ինչ արդյոք վերնագիրը փոխելով դասագրքի ինչ-որ մեծ փոփոխություն տեղի ունենալու, եթե բովանդակությունը, ինչպես նշում են իրենք, մեծ փոփոխության չի ենթարկվել։ Նախ էլի, հիմա այնպես չստացի, որ դեռ մենք այն ժամանակ ուզում էինք սահմանցել մասով, ինչպես ասաց, բայց էլի ասել են։ Քիսոն ժողովրդական կուսակցության նախագահը 3-4 տարի, կարող եմ ասել, ասում է, հայտարարում է, որ պետք է լինի Հայաստանի պատմություն։ Սա մեզ համար նորություն չի։ Այո, և հետևապես պա, խոս ինքնախոստովանական ցուցմունք է, ասում է Սիրիանցից է գալի Հայաստանի պատմությունը։ Լսենք, տեսնենք ինչ ասել։ Ոչ թե մենք իշխանության հետ համաձայն ենք, այլ իշխանությունն է մեզ հետ համաձայն։ Մենք այդ մասին երկար տարիներ ասում ենք։ Հիմա նայեք, ձևական է թե բովանդակային, բովանդակային է հաստատ։ Նախ ընդհանրապես ինչ նշանակում հայոց պատմություն։ Ինչ, յան ինչ։ Ցեղի պատմություն, ժողովրդի պատմություն։ Այսինքն պետություն, նախ ովքեր որ դեմ են խոսում, ես ուզում եմ հասկանալ, էլ ինչու է, ինչու է այսպեսի Իսկ ցերի էլի, ցերի պատմությունը, ցերի։ Իսկ ինքը պետության պատմությունն ազում։ Իսկ մենք հազարամյակներով պետություն չենք ունեցել։ Փաստո։ Այն որ պատմություն չէ, այդ պետություն չենք ունեցել, դա մեր պատմությունը չի։ Ա, պետություն եղել է 2 տարի, 2 տարի 18-20 տիվ։ Այդ պատմությունը պետք է իմանանք։ Հետո էլի պետություն չի եղել։ Սովետ ա եղել։ Սովետի մեջ Հայաստանը պետություն չէր։ Հետո դրանից հետո գալիս է, ու ասես քրդ 91 թիվ։ Այդ պատմությունն է։ Իսկ եթե դա Հայաստանի պատմությունն է, Հայաստանի պատմությունը 30,000 քառակուսի կիլոմետրի մասին պետք է լինի։ Ուրեմն, ըստ սրանց, որտեղ հետո էլ են ասելու Արցախի պատմությունը ի՞նչ կապ ունի այդտեղ, հա, դուք ինչ եք անի, Վանի, Կիլիկիայի թագավորությունների մասին խոսում, դա Հայաստանը չի։ Պետք է ասեցիք։ Սրանք վաղուց են աշխատում սրա վրա, որս մարդը խոստովան է, որ սա իրանցից է եկել այս առաջարկությունը։ Այսինքն թուրքական փողերից սնվող իդեալները դրանց իդեաները իրականացնող կազմակերպություն։ Իրենք իրանց վրա ցուցմունք տվեցին այս մարդիկ։ Տեսնենք էլ ինչ է ասում։ Այսինքն դա ցեղը, ցեղի պատմությունը հայ ժողովրդի պատմության համար բան չի։ Պետության պատմություն պետք է լինի։ Արգահատանք ունեք դուք այդ Հայաստան բարի նկատմամբ։ Ինչ ո՞վ է որ լինի Հայաստանի պատմություն, եթե նայում ենք ճաշակի տեսանկյունից։ Ինչ ո՞վ է։ Բայց իհարկե սա թող Դեռ էլ բացատրեք, որ ճաշակի բան չի։ Ինչ ճաշակ է տղա։ Ինչ ճաշակ։ Ուրեմն մենք չենք հասկանում հայոց պատմություն, պետության պատմություն ինչ է։ Նույնիսկ եմ կրկնում, հազարամյակներով պետություն չի եղել, նշանակում է պատմություն չկա։ Իսկ ի՞նչ վատա որ։ Փողին մեռած, ասես ի՞նչ վատա որ, փողը տվել են դեպի պտի ասենք։ Ի՞նչ վատա որ թողել է Հայաստանի պատմությունն էլի։ Փողը ճաշակի աճելով բովանդակային հարց կա։ Մեզ նա գաղափարական իմաստով եւ լեզվամտածողության իմաստով Հայաստանի, հələ թողնենք բովանդակությունը քննարկել։ Զուտ ձևակերպումը շատ կարեւոր է մեր ժողովրդի արյան մեջ, հոգիների մեջ, ենթագիտակցության, գիտակցության, անգիտակցականի մեջ, այսինքն թող օքե բաներ ասեմ։ Պետության իդեալը պետք է նստի։ Մեզ ինքը պետք է կարդա Հայաստանի պատմությունը։ Ոչ թե որտեղ երկու դուք դնում եք հայոց պատմությունը, այսինքն ժողովրդի հայոց հայերի պատմությունը։ Դա այդտեղ պետություն չկա, այդտեղ ազատության իդեալ չկա, այսինքն կոնցեպցիա սխալ է։ Այդ տղա պատմությունը ճաշակի ոլորտ չի, որ պետություն չի եղել։ Պետություն չի եղել։ Ինչի պատմությունը պետք է լիներ։ Պատմությունը ճաշակի ոլորտ չի, դա ճշգրիտ գիտություն է, տղա ջան։ Ո՞նց եմ կրկնում, այս շերտը հիմա իրական չի, այնտեղ ով է խոսում այս կարգի բաների մասին։ Սրանք ուղղակի վստահ են, որ իրենց լսողները եւ ընդհանրապես ով կլսի, իրենց կհետեւի, պատահական կլսի, թե դիտավորյալ կլսի, իրանք ինչ ասեմ, հեռախոսի ինտելեկտ ունեն, չէ՞, հեռախոսը կարգի խելոք բան է, գրի չի։ Այսինքն ինտելեկտ չունեն, չեն հասկանում ինչա տարբերությունը հայ ժողովրդի պատմության եւ պետականության պատմության։ Չեն հասկանում, այ մարդ էս մարդիկ։ Իրանք վստահ են, որ ժողովրդի 90%-ը եւ ավել
intelectov shrishaki makartakits enkom chen asum shrishaki gitek vor na da mi hat plendus en asum naev eli asink u vstah en da vora ay sa es irants vstahutyuni banakanutyun viravoruma te ima vonch chases imijalo ete hamadzayn chek srants et taratsek vorov ete tshnaminere amen inch anumen vor es videonele ch'e taratsvi ete du zumek oknek oknek vor taratsvi genak arach ժողովրդի պատմություն։ Դրա համար ինչու է, որ եթե դուք մեր ռազմավարությունները կարդաք, մեր փիլիսոփայական միտքը, սոցիոլոգիական, պատմագիտական միտքը, բոլորը գոյատևման մասին են։ Բոլորը գոյատևման ռազմավարություն։ Հայ ժողովուրդը գոյատևեց, հայ ժողովուրդը վերապրեց։ Ինչու, որովհետև ժողովրդի վրա է գնում։ Եթե հայ ժողովուրդ եք, դա նորմալ է, Ռուսաստանի մեջ էլ եք հայ ժողովուրդ։ Անկախությունը չկա։ Դուք Իտալիայի մեջ էլ եք հայ ժողովուրդ, բայց եթե դնում եք պետության պատմություն, այստեղ անկախություն ծախել չկա։ Դուք այստեղ չեք կարող բերել պատմաբան կամ քաղաքագիտության դոկտոր, որը կարող է գրել, որ միութենական պետություն նորմալ բան է, եւ մեր պատմության մեջ չմնա անասուն։ Բայց եթե դուք հայ ժողովրդի պատմություն եք, հայոց պատմություն եք, ինքը կարող է մնալ այլ տեսակետ ունեցող մարդ։ Բայց եթե հարցը դնում եք մեթոդը, ճշտում եք, այսինքն պարադիգմ է պետք ճշտել, ինչ ուղղությամբ։ Հայաստանի պատմություն, դուք այդտեղ չեք կարող ունենալ այդպիսի մարդ։ Դերապես ժողովրդի համար գլխավորը ի՞նչն է։ Հո բանը չի, ասենք ապրելը պարզապես։ Ազատության իդեալն է, չէ՞։ Իսկ ազատության իդեալը անկախությունով է լինում։ Ասում են, ազատության իդեալը անցյալից հետաժարվելու մեջ է։ Այսինքն որտեղ որ պետականություն չես ունեցել, չէ՞, քո պատմությունը չի։ Ֆրիկայի պատմությունը քո պատմությունը չի։ Արևմտյան Հայաստանի պատմությունը քո պատմությունը չի։ Այսինքն Ուրարտուի պատմությունը քո պատմությունը չի։ Վանի թագավորությունը քո պատմությունը չի։ Պատկերացեցիք։ Այսինքն ցեղասպանության ժամանակ դու պետություն չես ունեցել, ուրեմն ցեղասպանություն չի եղել, դա պետք չլինի պատմության մեջ։ Որովհետև այս օրենքը գիտեք ինչ են օգնում, ընդունում, որ ամեն անգամ Թուրքիան ձեռը վերցնի դասագիրքը, վազի դատարան, ասի հոպ, սրանք իրանց բանին հետ են գնում, սանկելը ասեն, դե ճիշտ ասում էլ ու մենք չենք կարող անընդհատ բան անենք, հակառակվենք թուրքերի հետ։ Սա մենք պետականություն չենք ունեցել, 15 թվի պետականություն չենք ունեցել, հետաբաբա չենք կարող պատմություն ունենալ։ Պատկերացեցիք, դա ուրեմն չէ կարող է, ասենք Աբդուլհամիդի ջարդերը լինել։ Հա, ոչ կարող է, ասենք Սասունի ինքնապաշտպանություն ոչ կարող լինել, եթե Սասունը պետություն չէր։ Վանի ինքնապաշտպանություն ոչ կարող է լինել, եթե ասենք Վանը պետություն չէր։ Հասկանում եք սանկուտ են տանում։ Ու իրանց այս դատար գլուխներով թվում է, թե իրենք կարող են մի ամբողջ ժողովրդի դնել կատարել ապուշի տեղ։ Հիմա ոչ չի ասես սրանց։ Ես չեմ, դուք եք, դուք բնորոշ եք սրանց։ Գնանք։ Ձեզ մեզ պետք է Հայաստանի պատմություն։ Ոչ մի, ես չգիտեմ, այդ ո՞ր ժողովուրդն է, որ իրեն ժողովրդի անունով է իրենց պատմությունը գրել, ոչ թե իրենց պետության։ Ռուսների մոտ ո՞նց է իստորիա ռասիստկովը նարոդա, թե իստորիա ռասիստ։ Ռուսերեն գիրքը կա թարգմանած, Մովսես Խորենացու հայոց պատմությունը, գրված է իստորիա Արմենի։ Մովսես Խորենացուն չեն թարգմանել իստորիա Արմենսկովը նարոդա, որտեղ Խորենացին լսեցիք։ Մովսես Խորենացուն ցիտում է ռուսերեն։ Մովսես Խորենացուն ցիտում ռուսերեն։ Որ դա ռուսերենից թարգմանի, ասի այնտեղ բանա, պետությունն ասեց, ժողովուրդ։ Դե Շիրիմյանի ինչ պետք է լիներ, որ Անդը Շիրիմյանի ինչ լիներ։ Գնանք։ Հայաստանի պատմություն է գրել։ Հա, հայոց պատմություն չի գրել։ Եթե ապես մեզ համար նախ գաղափարախոսական տեսանկյունից, փիլիսոփայական տեսանկյունից եւ պարադիգմի տեսանկյունից, եւ լեզվամտածողության տեսանկյունից, պետք է առաջին հերթին Հայաստանի պատմություն։ Մեր ժողովի, նա գիտեք, նաեւ բովանդակության հարցը ինչու կա եւ ինչու են դիմադրում։ Որտեղ եթե դուք Հայաստանի պատմությունը գրելու, ես հայոց պատմությունը նորից լալի պետք է ցազը գրեմ։ Բայց եթե ոմենակ վերնագիր չեք փոխելու, դուք եթե Հայաստանի պատմությունը դուք անկախության իդեալով պետք է գրեք այդ պատմությունը։ Այդ նշանակում է այս պատմաշինարարությունը ինչ կա, ամբողջը կեղծված, ամբողջը պետք է փոխվի։ Նոր իրական պարադիգմով պետք է գրել, անկախության տեսակետով, պետության տեսակետով պատմությունը պետք է գրել։ Դրա համար բոլորը խառնվել են իրար։ Պատկերացեցիք, ասենք մենք որ խառնվել ենք, մենք անկախության դեմ ենք, էլի։ Սրանք անկախությունը բանով սահմանադրության մակարդակի դդ ծախում են, փաստորեն օգնում այս փոփոխություններին, ինքը անկախությանն ընդդեմ։ Լսեք, ցանկացած բան, որ դուք անում եք, դուք դավաճաններովդ, դուք դավաճաններովդ, արդեն default, առանց մտածելու դուք կարող լավ բան անել, կարող լավ բան չանել, դու չես կարող լավ բան անել։ Դուք իրավունք չունեք ոչ մի փոփոխություն անել, որտեղ ձեր առած փոփոխությունը հենց հիմա Երևանի փողոցներում է։ Այն որ ձունը լապատկով եք ուզում մաքրեք, այն ձերի գլգլիկներով եք մաքրում, ձեր այդ փոփոխությունն է դա։ Ձեր դատական փոփոխությունները սա է, ասենք որ օրինակ հիմա ես ցույց տամ էլի, չեմ մալադի տելը։
Խնդրեմ։ Ձեր այս փոփոխությունները սա է, որ ասենք Տիգրան Հեկեկյանն է գնում, որ Հայաստանի փոքրիկ երկիչներ երկչախմբի դատական գործը հանձնվել է դատախազի քրոջամուսուն։ Էս չեն ձեր փոփոխությունները։ Բողոքում ես պետության հանցակները։ Պետության հանցակները քննում է բողոքում այդ դատախազի քրոջ ամուսինը։ Դուք ինչ իրավունք ունեք ընդհանրապես ուզած այնքան բան կանամ ցույց տամ։ Այնքան բան կանամ ցույց տամ, որ ցից քիչ-քիչ թե բացի ես չեմ, որ ձեզ պետք է զորություններ ասեմ, այնտեղ լավ գիտեք, ես քանի օր է ես այս զորությունների մասին, նորությունների մասին չեմ էլ հասնում խոսեմ, որտեւ ավելի կարևոր խոսալու բաներ կան։ Դրանց փոփոխությունը։ Այդ որտեղ եք դուք փոփոխություններ հաջողել, որ դուք հիմա փոփոխություն անելու իրավունքից եք խոսում, որ դուք իրավունք ունեք ինչ-որ մի բան փոփոխել։ Դուք դեռ չտեք մի բան, որ դուք արագ անեք իրավունք ունեք անելու, դա ցուցմունք տալն է։ Դուք ինձ են երթին։ Հələ մենք էլ պետք է պարզենք այդ ձեր կուսակցության փողերը որտեղից են գալիս, ով է ձեզ հիմնավորել, ով է ձեզ համոզել, որ դուք նախաձեռնեք այս փոփոխությունները։ Ասենք հայ ժողովրդի պատմությունը փոխանել Հայաստանի պատմության հետ։ Այս մի օր անպայման է, գիտեք, չէ՞, այսօրվա դարում մի կոպեկ հնարավոր չի ճշտ թաքցնել, մի կոպեկ։ Ուկրաինայում թալանել էին, սենց ավշորներով գնացել եկել էին, մտել էին ընդեղ։ Ամերիկայի ֆինանսային նախարարությունը սենց բռնեց, հավաքեց գիծը, բերեց այսօրվա վիճակով 1.4 միլիարդ դոլար ստիպված ա եղել ռուս բանը, ուկրաինական պետությունը վերականգնի։ Այդ պետությունը, որ ասում եմ, Զելենսկու բանը էլի, դրանց կլանն է, այդ հանցագործների։ Ստիպված 1.4 միլիարդ հետ են դնել։ Հենց այնտեղ եւս 2 միլիարդից ավել կա, որ հետ պետք է դնեն, որովհետեւ եթե չդնեն, վերևից ներքև սա կալանավորվելու է։ Սա ասում է, թե ասենք իրանք այնքան խելոք են, որ կարող են այս մեխանիզմերով, բանով, ավշորներով փող լվանալու բոլոր մեխանիզմներն օգտագործելով կարողանան այսօր փող պահեն մեկի աչքից։ Նորից եմ կրկնում այդ տխմարները, չկա տենց բան։ Ցանկացած կոպեկ գնաց տեղից ընդեղ, ընդեղից եկավ, ընդեղից եկավ։ Երևում է, ու մի օր էt ամեն ինչը սիրուն բերելու են տան մեզ, գիտեք ինչի։ Որտեւ այս պետությունն ասելա սա պետք է իրագործես այս պայքար կոռուպցիայի դեմ, որ դու դառնաս մեր ընտանիքի անդամ։ Իսկ դա մեզ շահից է նաև, որ բոլոր կոռուպցիան սխեմաները պետք է բացահայտվեն ու արմատախիլ անվեն։ Դուք էլ ընդեղ եք, օրը գա դեն բացատրելու են, իսկ հիմա գնանք առաջ։ Որտեւ այդ գրքերը եկել եմ, ասի իշխանությանը նաև ասում եմ։ Այդ որ դուք ասում եք Հայաստանի պատմություն, ճիշտ, ես կարծում եմ իշխանությունը դա նկատի ունի։ Այդ մեդ ամենակ վերնագիր է։ Այստեղ պատմության ամբյոններ են փոխվելու, հայ ժողովրդի պատմությունը բան փոխվելու են, հազար ու մի բան է փոխվելու։ Ես սա շատ ճիշտ բան է։ Հայաստանի պատմություն իր աշխարհագրությամբ, որի մեջ կա նաև հայ ժողովուրդը։ Հիմա ասած չսկսեն տափակ-տափակ, հայ ժողովուրդը եղել է, պետականությունը կորել է, ինչ անենք։ Հայաստանի պատմություն գրեք այս ընթացքում պետականության կորուստ է եղել։ Կամ պետականությունը կերպափոխվել այլ կերպ է դրսևորվել։ Դե ապես շատ նորմալ է եւ մենք պաշտպանում ենք այս տեսակետը, պաշտպանում ենք, որտեղ ընդգրկես ամեն տեսակետն է եղել։ Եվ պահանջում ենք, որ լինի Հայաստանի պատմություն, նախ ելեմ ասում, առաջին հերթին մեր ժողովրդի համար, ինքը պետք է կարդա եւ իր ուղեղում պետք է դաջվի պետությունը, որտեղ մնացածը հայ ժողովուրդ բան։ Դուք տեսնում եք, օրինակ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունը ինչ են ասում, ասում են հայ-ռուսական հարաբերություն։ Հո միշտ պետական չեն ասում, ժողովուրդների հարաբերություն ժողովուրդ։ Այդպես էլ պատմություն ենք գրում։ Լսել եք մեկ ասի ժողովրդների բան հարաբերություն։ Այ ռուսական հարաբերությունը ենթադրում է երկու պետությունների հարաբերություններ։ Ու ասում հայ ժողովուրդ հայ ռուսական հարաբերությունների տակ ով է պատկերացնում իմ ու Նատաշայի հարաբերությունները։ Կա տենց բան։ Ո՞նց կարող է տենց բան լինի։ Հայ ռուսական հարաբերությունը ո՞նց կարող է իմ ու Նատաշայի հարաբերությունը լինի, օրինակ։ Ու էս բանով, էս բառախաղերով ժողովրդի, ասենք այն մի քիչ չգիտեմ, ինչ ասեմ, ինչ ուղեղի պետք է լինես, որ ոնց լսես ու հավատաս, ոնց դուրս բան կարող ախոսեն։ Դա մեզ ձեռնը ու չի։ Մեզ եւ իրականում ոչ մի ժողովուրդ այդպես չի գրել։ Խորենացին էլ որ գրել է հայոց պատմություն, խորենացի նկատի ունեցել Հայաստանի պատմություն, որը բովանդակություն Հայաստանի մասին է։ Եվ ապա շատ ճիշտ է դա։
Եվս մեկ հարց, որը ի նշանակությամբ գուցե փոքր է ծայրաների բավական մեծ աղմուկ է բարձրացրել, խոսքը պետական կոչումների վերահսկման մասին է, որ ազգային ժողովն ընդունեց, այս հարցի շուրջ մշակույթի արվեստի գործիչների մեծ մասը բզեց, մի մասը համաձայնվեց, ընդհանրապես կոչումներ պետք են մեզ, թե չէ։ Մեծ կոչումներ պետք են, բայց պետք են արդար։ Եվ մեր տեսակետն է, երկուսը ասեմ, պետությունը պետք է իր ատրիբուտներ ունենա։ Եվ պետությունը ինքն էլ պետք է իր արժանավոր զավակներին, իր քաղաքացիներին ինքը պետք է խրախուսի։ Դա շատ նորմալ պրակտիկա է։ Գայզա պետք է լինի արդարության սկզբունքով։ Նայեք, ի պարզ է, որ մեր կյանքում արդար չի եղել։ Եվ ընդհանրապես իշխանության բացատրությունն էլ է ճիշտ։ Վրատ գրելով չի, ասենք գրել ես վրատ ես իմինչ, դոկտոր, բայց ու դոկտոր չես։ Այսինքն կա լեգալության և լեգիտիմության խնդիր։ Ենթադրենք ես թուղթ։ Լավ, չեմ ուզում ես տակուն լսեմ, ասում եմ, վրատ գրել ես դոկտոր, բայց դոկտոր չես։ Գիտեք այս մեկին, որ վրեն ինքն իր վրա գրել է դոկտոր։ Չէ, գիտեք այս մեկին, որ ինքը վրեն գրեց դոկտոր ու ինքը արդեն դոկտոր է, ու իրա դեմ պայքարել է պետք։ Անջատենք։ Շիրեմյան ինչ է, որ տեղակալն ինչ լինի։ Հիմա ավելի վտանգավոր բանի մասին եմ ուզում խոսեմ, տեսակի մասին։ Ուրեմն լսենենք մոտավորապես 31 րոպե, այս մեր ընկերը Վազգեն Պետրոսյան։ Հա։ Կոչ մի չգիտեմ ով, հա։ Թվում է թե իդեալական դեր ու Նիկոլի համակարգը մորթում է։ Ով քարը քարի չի թողում։ Ու ամնակ ուզում հասկանամ, ըստ մեզ որտեղ են գցում։ Ես այս մարդուն առաջի անգամ լսում ու առողջ քննադատող ինչ որ բան կա մեր հասարակության մեջ, էլի։ Սա լսում լսում ասում կարող է ես բան եմ բաց թողել, էլի։ Բայց դու ո՞նց կարող ես բաց թողել։ Միջև հասանք 31-րդ րոպեն։ Ու առհա, հիմա լսենք։ Ձեզ ոչ մի այլ մեզ վրա է գալիս, այլ մենք էլ ենք այդպես։ Ահա, այդ կներեք, էլ ես էլ ասենց ալագեմ լսում։ Որ ամեն ինչ հասցնեմ լսեմ, ժողովուրդ ջան, կներեք։ Հայտնվում, այո, հայտնվում ենք ձնագնդի մեջ։ Մենք նկարագրեցինք այդ իրավիճակը, կարծում եմ բոլորն էլ արդեն գիտակցում են պահի լրջությունը, կարելի այդպես էլ ասել, ինչ անելն է մնում հարցը, որը ցույց եք կուզենայի քննարկել։ Դուք ամենաբարդ հարցն եք դրանից։ Եվ այդ բարդ հարցի պատասխանը անկեղծորեն թաքնված չի մի նախադասության կամ մի էջի գրելու մեջ։ Ինչ անելը բարդ է։ Դուք գործ ունեք մի իրավիճակի մեջ, որտեղ ձեր դիմաց կայնած են ավելի քան 2000 հասարակական կազմակերպություններ, որոնք ֆինանսավորվում են մասնավորապես Միացյալ Նահանգների կողմից, ուղիղ կամ անուղղակի կերպով։ Իմացաք, հա, 2000 կազմակերպություն կա Հայաստանում, որոնք ֆինանսավորվում են Ամերիկայի կողմից, ու հիմա դրանց դեմ ապերիք պայքարը, գնանք առաջ։ Որոնք ունեն միայն մի նպատակ, հնարավորին չափ թուլացնել հայ ժողովրդի դիմադրողականությունը։ Այս պահին, որ հիմա մենք այստեղ նստած ենք եւ այստեղ Ռուսաստանը նման խնդիր չունի։ Գիտեք, Ռուսաստանը, Իրանը, Չինաստանի խնդիրները մի քիչ այլ են։ Հիշեք, այս էլ է մանիպուլյացիա ձեւ։ Եթե մեկին կհարցնեք Ռուսաստանի մասին, ինքը Ռուսաստանի հետ միասին նաեւ Իրանին, էլ չեմ ասում Չինաստանին, ուրեմն դուք գործ ունեք բացառիկ, բացառիկ ոչ հիմար մանիպուլյատորի հետ։ Տիկին գայան են պարզ արսում, ասում, որ դու Ամերիկան որն ասում, Ռուսաստանը դեզ չունի, ասում, Ռուսաստանի, Իրանի և Չինաստանի միանգամից հարցը տանում են լրիվ ուրիշ տեղ, դե գիտեմ, որտեղ մեր մոտ Իրանի նկատմամբ վստահություն կա, անընդհատ Ռուսաստանին բերում դնում են Իրանի կողքը, Իրանը Ռուսաստանը մենակ չի, Իրանն էլ է իր հետ, առհա ձեր բախտից, Ռուսաստանը Իրանի հետ երբեք չի եղել, ավելի ճիշտ Իրանը Ռուսաստանի հետ երբեք չի եղել ու չի էլ լինի, մանավանդ մեր տարածաշրջանում Իրան շահերը հակասական են, բայց երևի ինքը չգիտի, գնանք առաջ տեսնենք էլ ինչ ասում։ Իրենք մեր տարածաշրջանը նայում են այնպես, ինչպես որ ասենք, ասում հայերը, եթե այդտեղ լինեն, իրենք իրենց տարածքն է, իրենք կպաշտպանեն դա։ Լսեք, լսեցիք։ Հայերը, եթե այդտեղ լինեն, դա իրենց տարածքն է, իրենք կպաշտպանեն։ Դրա համար երևի դատարկեցին Արցախը, ու ասում են Սյունիքն էլ պետք է տաս։ Բայց Միացյալ Նահանգներն ասում են, եթե հայերը այդտեղ չլինեն, այդ ժամանակ Ռուսաստանը այդտեղ շահեր չի ունենա, Չինաստանը չի ունենա, Իրանն էլ չի ունենա։ Լսել եք այդպես բան երբևէ, որ Ամերիկան ասի, եթե հայերը այդտեղ չլինեն, Ռուսաստանը այդտեղ շահեր չի ունենա, ասես ոչ կարող Ռուսաստանը շահեր չի ունենա։ Այ հայերը չլինեն, ռուսները կլինեն կամ թուրքերը կլինեն։
Հասկացաք? 31 րոպե sense մտածում եմ, մարդ, այս հրաշք մարդը ո՞նց է եղել, ես չեմ ճանաչում։ Եկավ, հասանք։ Հիմա ասեմ ինչու՞ն է բանը, քանի որ Նիկոլը վառվում է, sense բաժարան գեր։ Պետք է այդ վառվողին, ոչ թե հանգցնել, որ ինքը չվառվի, չէ, պետք է թողել ինքը վառվի, բայց ամենակարևորը ռուսական իդեան պահել, վառ, որ այս ամեն ինչը ամերիկան անում, Ռուսաստան ինչ կապ ունի ստեղ, ոչ Արցախը դատարկողն է ինքը, ոչ Միջանցք ուզեցողն է ինքը, Լավրովի պլանն էլ եւի Բլինքենն է գրել։ Հա, հենց հիմա էլ Սյունիքում ինձ զանգեցին, այսօր ասում են բան, ասեն Արագածոտի մարզում են ռուսական զորքերը, հա, Արցախում, այդ ռուսական չի զորքերը, ամերիկյան զորքերը։ Եվ այն ժամանակ մենք կարող ենք հանգիստ ՆԱՏՕ-ն տանել միջև կենտրոնական Ասիա։ ՆԱՏՕ ոնց են տանում կենտրոնական Ասիա։ Ու էսա ասում է 31 րոպե ժողովրդին ապացուցելով, որ Նիկոլը վերջի հրեշնը։ Հա, երբ որ դու ժողովրդի մոտ շահում ես այս համակրանքը, դրանից հետո ինքը անջատվում է ու սկսում է լսել ամեն ինչ, ինչ որ դուք ասես, այդ հավատացող մասան, էլի։ Դա մանիպուլյացիայի դասական ձև է։ Դու սկզբից ասում ես ինչ որ ինքը ուզում է լսի, երկար, դու ստանում ես այդ վստահությունը, հետո սկսում ես ասել այն, ինչ որ դու ուզում ես։ Այդ մարդը բաց, ասես պատրաստ է, լսի ամեն ինչ, ինչ որ դու ասում ես։ Խնդրեմ, ես ասում եմ ավելի վտանգավոր տարբերակ ասա ասում։ Մեր խնդիրը այստեղ այս պահին, որ հիմա մենք իրար հետ խոսում եւ քննարկում ենք, հենց այս պահին Միացյալ Նահանգների ֆինանսավորման Արարատյան դաշտավայրում եւ Շիրակի դաշտավայրում մի շարք երիտասարդ անմեղ երեխաներ, չակերտավոր անմեղ երեխաներ, Էդմոն Մարուկյանի հետ միասին եւ մի շարք այլ մարդկանց հետ միասին փորձում են համոզել սահմանամերձ գոտում ապրող մեր ժողովրդին, որ Թուրքիայի հետ սահմանները բացելով ձեր տնտեսությունը չի վնասվի, ձեր գյուղատնտեսությունը չի վնասվի, դեռ ավելին ձեր հողերի գինը կբարձրանա, թուրքերը կգան այստեղ տուն կառնեն, տեղ կառնեն, չգիտեմ, հող կառնեն, գները կբարձրանա, դու կարող ես լավ ապրել եւ այլը եւ այլը եւ այլը։ Հոյակապ։ Էս ամբողջ ով այդ քարոզում ես երկար ժամանակ։ Եվ ով է Էդմոն Մարուկյանը։ Այն բոլորիս համոզում է, որ Սյունիքում անպայման պետք է լինի ռուսական բանը, զորքերը, որ պահենք Սյունիք անառակ։ Անարիկ պետություն, Էդմոն Մարուկյանը, Նիկոլի Էդմոնը, այն կլասիկը, որ նույնի Սերժ Սարգսյանի հրաժարականը չէր ուզում, ասում ես ինչ կապ ունեմ, ես չեմ ուզում Սերժ Սարգսյանի հրաժարականը, այդեն բազմաչաչար քաղաքական անարակ Էդմոն Մարուկյանը, այն որ ռուսների տեղակայման համար Սյունիքում ամեն ինչ անում էր, հետո դարձավ Նիկոլի, չասեմ ինչը։ Պարզվում է հիմա այս գործը ինքը այս թուրքական ծրագիրը, որ իրականացումը դա ամերիկյան փողերով իրականացում ազգանուն չէ, Վարսկես Պետրոսյան։ Ձեր տրամադրությունը պիտի գցեմ։ Նստեք երկուս։ Որտեղ ժողովուրդը վաղուց գիտի, որ Հայաստանում չկա թուրքական պլան, կա ռուս թուրքական պլան, որը իրագործում է Նիկոլ Փաշինյանը, Էդմոն Մարուկյաններով եւ նաեւ ձեր ձեռքով։ Ամբողջ ռուսական ագենտուրը աշխատում է դրա վրա։ Ու դա փորձում են ցույց տալ, կամ Նիկոլն անում մենակ, իրանք կապ չունեն, ԿԳԲ-ն է խոտ ուտում, էլի։ Այսինքն Նիկոլի ամբողջ ախրանան ԿԳԲ-ն է, հա, ՖՍԲ-ն է իրան պահում, բայց ՖՍԲ-ն կապ չունի։ Սա Նիկոլն է, կամ ամերիկան փողատվե, ռուսականը չեն բազմաչաչար այն պրոստիտուտ կենդեն Մոն Մարուկյանը։ Իրականացում է Նիկոլի ծրագիրը, իսկ Նիկոլի իրականացում է ռուս-թուրքական ծրագիրը, որի մեջ է մտնում հրաժարվել Արցախից, հրաժարվել ամեն ինչից, պահանջատիրությունից եւ Հայաստանը բերել թողել այսքան, որը շուտով կմահանա, եթե մնաց իհարկե այդքան։ Ոնում է պետք ռուս-թուրքական դաշինքին։ Հայաստանը առանց հայերի դա ռուսական կարգախոս է եղել առաջինը, հետո է դարձել նաեւ թուրքական։ Հայաստանում չկա ոչ մի թուրքական ծրագիր, կա ռուս-թուրքական ծրագիր։ Բայց գնանք առաջ։ Սա գիտեք ինչ եմ ասում, Վազգեն Պետրոսյան։ Դուք վստահ լինեք, որ Հայաստանում մարդիկ կան, հասկանում են, դուք չեք կարող կերծել։ Բայց մենք ինչի՞ համ անենք։ Նստած նայում ենք, չէ՞ ով ինչ անում։
Միացյալ Նահանգները ինչ շահ ունի այդտեղ։ Այսօր Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի շահերը եւ երեք եւ այսօր եւ վաղը իրար հետ համընկնում են մեր տարածաշրջանում։ Նորից եմ ասում, մենք ունենք Միացյալ Նահանգներ, մենք ունենք Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, այս եւ Իրան, այո։ Եկեք, եթե դուք այդ ոլորտը գնացիք, ես հարց էի տալիս, ինչպես կանգնեցնել այդ ձնագունդը, դուք այդտեղից սկսեցիք, համեցեք, այդ դեպքում եկեք ուրեմն ամբողջ այսպես լայնությունն այն դիապազոնը ամբողջ վերցնենք։ Լավ, որպեսզի մենք կարողանանք ճիշտ պատկերացնենք իրավիճակը։ Դեռ արդեն բարձած հարցը, որտեղ պիտի իմ գայանեմ պնդեց, ասեց, ես Ռուսաստանի մասին եմ հարց տալի, դու Ամերիկայից ես խոսում։ Այս տարածքում ամեն ինչ Ռուսաստանն անում։ Եթե համատեղ ու պոեզից հետ մնացը, գնացքից հետ մնացած ընկերը Վարդգես Պետրոսյան, Վազգեն Պետրոսյան, ասում է, Ամերիկա եւ Թուրքիայի շահերը միասին են գտնվում են, իրար հետ են լինելու, եղել են, կան ու լինելու են, ոչ չասես գնացքից հետ մնացած ընկեր, դա ի՞նչ ընկեր, ուղակի մարդ, ուղակի մարդ, հիմա հարցին պատասխանի, մի խառն էր իրատ հարցին պատասխանը։ Քաղաքագիտության մեջ, երբ որ սովորում են որպես այբուբեն քաղաքագիտության, առաջի դասը, որ իրենց տալիս են, որ աշխարհում կա ծովային տերություններ և կան ցամաքային տերություններ։ Ծովային տերություններն են Միացյալ Նահանգները, Անգլիան, Ինդոնեզիան, Ավստրիան, Ճապոնիան, որոնց շահերը իրար հետ համընկնում են, որտեղ առևտուրը հիմնականում կանում է, կատարվում է ծովերի եւ օվկիանոսների միջոցով։ Ես չգիտեմ, ես ինքնուրույն ու՞մ է քաղաքագիտություն սովորել, նախ քաղաքագիտության մեջ այդպես տխմադություն չեմ սովորացնում։ Եկ ձեռքներ ով ասեց, որ ծովային տերությունը շահերը իրար հետ համընկնում են։ Ամենամեծ շահերի հակասությունները ծովային տերությունների մեջ է, որտեղ ընդ է կոնկուրենցիա կա, մրցակցություն կա, ով է լավ գնանք առաջ։ Եվ այդ իսկ պատճառով իրենք այդպես են իրենց հարաբերություններ ստեղծում։ Եվ բոլոր այն կետերը, որոնք դա այսպես ասած անցումներն են այդ առևտրի թուլացման, բանը, էժանացման համար, պետք է վերահսկեն Միացյալ Նահանգների կողմից։ Դրանք են օրինակի համար Պարսի ծոցը, դրանք են Կարմիր ծովը, դա է Ջիբալալթարիղի անցակետը։ Եվ սրանք այն կարևոր վզիկներն են, որը առևտուրը էժանացնում են, կամ որ ճանապարհը կրճատվում է։ Եվ կան ցամաքային պետություններ։ Ցամաքային պետություններն են Չինաստանը, Հնդկաստանը, Ռուսաստանը, Իրանը եւ Եվրոպայի մի մասը։ Հիմա Վեստվալյան պայմանագրից կնքվելուց հետո 1670-ական թվականի վերջավորությամբ մինչ օրս մի արևմտյան, մասնավորապես անգլոսաքսոնական մոտեցումը հետեւյալն է եղել։ Իրենք ցամաքային սահմանները ցամաքային պետություններին բաժանել են Հարտլանդի, այսինքն ցամաքի սիրտ կոչվող պետությունները, որը սկսում է Բելարուսով, այսօրվա Բելարուսով, Ուկրաինայով, Ռուսաստանով, Իրանով, Միջին Արևելքով եւ գնում է միջավոր Չինաստան եւ հեռավոր Ասիա։ Իրենք միշտ փորձել են այս պետությունները, այսպես ասած, այս պետությունները շրջափակման մեջ պահեն, քանի որ այդ պետություններում հիմնականում կուտակված է էներգակիրները եւ այսպես ասած արտոնաբերության համար կարեւոր հում նյութերը, հանքերը։ Հիմա դրա համար մենք տեսնում ենք Անգլիան ստեղծում է հզոր նավատոր եւ գալիս է ոչ թե որ Չինաստանը գրավում, Հնդկաստանը գրավում, փորձ է կատարում Իրանը գրավի եւ Ռուսաստանին ասես ասած շրջափակման մեջ բահի։ Հասկացաք ինչ անում Անգլիան նավատորմով Ռուսաստանի շրջափակման մեջ ապա։ Չարժի ամբողջությամբ ստամ, ես ավելի ցանոթացում եմ ինքերով չէ՞։ Եվի մի քիչ էս լսելով պարզ է, չէ՞, արդեն ինտելեկտի եւ քաղաքագիտական վերլուծությունների մակարդակը։ Պարզ է, չէ՞։ Ուղղակի պետք է ասել, քիչն, մի քիչ գրականություն կարդալը ամոթ բան չի։ Անգլիան Ռուսաստանի ամենամեծ առևտուր անողն է եղել միշտ իր հետ։ Ռուսաստան ու Բրիտանիա։ Միշտ, միջև 1917 թիվ։ Միշտ։ Նույնիսկ Բրիտանիան ու Ռուսաստանը միշտ եղել են բանը։ Նապոլեոնի դեմ կռվել են միասին, Հիտլերի դեմ կռվել են միասին, առաջի համաշխարհային պատերազմում կռվել են միասին, նույն դաշինքներում։ Դա մի քիչ պատմություն, չեմ ասում, եք քաղաքագիտություն սովորեիք, բարձավորեք տեղակ չեք, բայց մի քիչ պատմություն ունեն։ Տարական եւ բրիտանական նավատորմը պաստորեն, դիք սկա Ռուսաստանն ու Բելարուսը շրջապակել, շրջապակման մեջ է պահել։
Ենեն պատկան բոլ միշտ իրանք եղել են դաշնակից ու միշտ առևտուր են իրանք ծառը։ Միշտ առևտուրը, հələ Նապոլեոնը ինչի եկավ Ռուսաստանի հետ պատերազմի պատերազմը, որովհետև Ռուսաստանը խառնել էր, խախտել էր Նապոլեոնի հետ պայմանավորվածությունը, որ առևտուրը պետք է չաներ Անգլիայի հետ։ Եվ որ Պավել առաջին անգամ գերի Նապոլեոնի մոտ, այս ժամանակ ազատ արձակեց, ասեց գնաս ու կդադարեցնես քո օգնությունը Անգլիային, որ Անգլիան անդադար չի արձակվի, ասեց հա, հետ եկավ ու նորից սկսեց օգնել։ Ինքը չէ, արդեն տղեն էլի, դա խեղտեցին շարպիկով, տղեն սկսեց նորից բանի առևտուրի հետ, առևտուրը Անգլիայի հետ, միշտ առևտուրել Անգլիայի հետ, միշտ։ Մի խոսքով, լավ, Ժորժ ջան, ես չեմ ուզում ձեզ երկար զբաղացնեմ, արդեն 50 րոպե խոսում եմ, այն որ ասում եմ, վտանգավորը, վտանգը նորից եմ ասում ինչու՞, մանիպուլյացիայի մեջ է, երբ որ ժողովրդի մոտ խոսում են, որ Նիկոլես, Նիկոլես, դե ժողովրդը բոլորը գիտեն Նիկոլնով, հա, ու մեկ էլ անցնում են այս տուֆտալոգիային։ Ինչ որ այա, այսօրվա համար այսքանը, չմոռանաք տարածեք, գրեք ինչ եք մտածում, լավ մնացեք։